ձեզ, եթերում օլիմպիական խաղերի օրագիրն է, մեր հաղորդման գործընկերն է DN8-ը, որը Հայաստանի օլիմպիական հավաքականի մատակարարն է։ Այս պահին իմ կողքին բռնցքամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանն է, մենք նրա հետ կքննարկենք Դավիթ Չալոյանի մենամարտը օլիմպիական խաղերի քառորդ եզրափակիչում, բայց մինչև այդ դիտենք ռեպորտաժը, թե ինչպես է մեր մարզիկը հանդիպել ու մրցել իսպանացի բռնցքամարտիկի հետ։ Նորդ Փարիզ Արենան լեփլեցուն է բռնցքամարտի սիրահարներն այստեղ իսկական տոն են ստեղծել։ Տրիբունաներում ասեղ գցելու տեղ չկա, թե պետ տոմսերը բավականին թանկ են։ Ամենաեժան տոմսը 150 եվրո է։ Մեզ համար ամենակարևորը օրվա վերջին մենամարտն է։ Գերծանրքաշեին Դավիթ Չալոյանի մրցակիցը Ղաթվա Դրիսել Այբուն էր։ Թե բռնցքամարտիկները միմյանց ծանոթ էին, բայց մենամարտը սկսեցին միմյանց ուսումնասիրելով։ Չալոյանը լավ էր արձագանքում մրցակցի գործողություններին ու հետ չէր մնում ոչինչով, բայց չգիտես ինչու առաջին 3 րոպեներից հետո մրցավարները 5-0 հաշվով նախապատվությունը տվեցին մրցակցին։ Երկրորդ ռաունդի իսպանացին շահեց արդեն 4-1 հաշվով։ Վերջին 3 րոպեների ընթացքում Դավիթը նետվեց առաջ, հասկանալով, որ հաղթելու համար պետք է նոկաուտի ենթարկի մրցակցին։ Մեր մարզիկը ներդրեց ամբողջ ուժերը, բայց վրճրական պահին մի փոքր դանդաղում էր, իսպանացին հետ կարողանում էր գրագետ պաշտպանվելով խույս տալ հարվածներից։ Արդյունքում մեր մարզիկը դուրս մնաց պայքարից, բայց նա օլիմպիական խաղերի 8 ուժեղագույների թվում է։ Մենք դիտեցինք ռեպորտաժը, իսկ այժմ պարոն Աղամալյանի հետ կքննարկենք մենամարտը։ Պարոն Աղամալյան, փաստացի Դավիթը մրցում էր շատ ուժեղ մրցակցի հետ, որը Եվրոպայի գործող չեմպիոնն էր, բայց վատ մենամարտ չանցկացրեց, խնդրեմ հավաքականի գլխավոր մարզիչի գնահատականը։ Գիտեք, որ գնահատական տանք, կասեմ, Դավիթը ցանկությունը մեծ էր, պատրաստ էր, շատ էր ուզում ռևանշ վերցնել տղայից, շատ էր ուզում վերցնել, ու կռիվ տվեց, պայքարեց մինչև վերջը պահը։ Մի քիչ զիջեց, չերկեց մի քիչ հարվածների դիպակությունը, մի քիչ ոչ զգուշությունը, տենց այդ ծանր քաշերը, տղաները պետք ունենան լավ ծանր հարվածներ։ Չեմ կարա վատ բան ասեմ Դավիթի մասին, ամեն ինչը արեց։ Գիտեք, այդ պայմանում ստե օլիմպիական խաղերում շատ եմ ցավում, որ չարժանացավ մեդալի։ Առաջի հակառակորդը, որ Դավիթը կրեց անգլիայի մրցակիցին, ոչ պակաս մրցակից էր, քան թե իսպանացին, ավելի տեխնիկապես պատրաստ էր, բայց այս ստացվեց այն, ինչ որ ստացվեց։ Չեմ կարող որոշ բաներ ասեմ, որ չի արել Դավիթը այդ բանը, իհարկե կան թերություններ, բայց արեց ամեն ինչ հաղթանակի համար, որը չերիքեց։ Պարոն Աղամալյան, փաստացի հաղթանակը նաև օլիմպիական խաղերի մեդալ էր լինելու, կարող է նա բռնցքամարտի սպորտային լեզվով ասած վարվեց։ Գիտեք, որոշ բան կար, նա վարվել է ոչ թե հոգեպես, վարվել է նրանց, որ շատ էր ուզում, շատ էր ուզում, շատ էր ուզում, թեկուզ բոյեց առաջ արդեն շատ էր տրամադրված, հանգստացնում էիք բան, բայց վարվել էին վարվելը, չէ որ ասենք, ինչ են ասում, հոգեպես էր վարված, չէ, նա շատ էր ուզում ռևանշվեց, շատ էր ուզում, պատրաստ էր, որ այս մենամարտը մեդալի գիրն ունի։ Ամեն դեպքում վստահ եմ, սա նրա վերջին օլիմպիական խաղերը չեն, կարծում նա կարողանա նաև Լոս Անջելեսի օլիմպիական խաղերին և ուղեգիր նվաճել և ավելի պատվախնդիր մրցելույթ ունենալ։ Դուք տեսնում եք նրան ապագայում ևս օլիմպիական խաղել։ Աստված առաջ, մյուս օլիմպիական խաղելնելու են 4 տարի հետով, հետ 4 տարի հետով։ Բռնցքամարտիկի կյանքը ոնց ասեմ, ոչ թե կարճ է, թե ինչա, իհարկե ես հույսով եմ նա շատ բաներ ունի ավելացնելու համար, աշխատասերը, լսողը, աշխատողը, ճիշտ ու լավ պարապելու դեպքում ես իրան տեղն եմ ամեն ինչի մեջ։ Դուք խոսեցիք այո ավելացնելու մասին, իսկապես նա դեռ շատ տեղ ունի ավելացնելու, բայց նաև նկատում եմ, որ իր մենամարտերում ինչ-որ բան նրան պակասում է, այս անգամ ըստ իս լրագրողի աչքերով պակասեց արագությունը։ Դուք ինչ եք կարծում, ինչ պետք է ավելացնի նա հետագայում ավելի լավ մրցելույթներ ունենալու համար։ Եթե քիչ նա պետք ավելացնի սպեցիալնե վնոսլեվսը, ասինքա հայերեն ասած սպեցիալնե վնոսլեվսը, որտեղ մտնում է արագություն, ուժ, ցանր քաշի բռնցքամարտիկը պետք է ունենա ակցենտիրվել ցանր լավ հարված, ոչ թե կուզ մի հարվածով հարցրուցի։ Այսօր որոնա չունի այդ հարված, այս հարվածը պետք է աշխատի։
կա մի իրավիճակ, որտեղ նա պետք է նաև փոխի մարտավարությունը, որովհետև մենք նկատեցինք, որ անգլիացի բռնցքամարտիկի հետ հաղթանակը նրան տրվեց այն բանից հետո, երբ առաջին ռաունդից հետո նա կարողացավ հասկանալ, թե ինչ է պետք անել հաջորդի ու փոխեց մենամարտի մարտավարությունը։ Դե գիտեք ինչ, մարտավարությունը կախված է նրանից, ոնց է գնում, ոնց է շարժվում, շարունակում մենամարտը, մենամարտը շարունակում, նույնիսկ միգուցե պետք չէ փոխել, այդ անգլիացու այդ փոխեց, ուրեմն այդ իրան պլյուսն է։ Իհարկե, բոքսերը պետք է դենա բոքսը ոնց է շարունակում, բոյը ոնց է շարունակում, ըստ նրան տակտիկեն, տեխնիկեն փոխի։ Օլիմպիական օրագրի համար նախատեսել էինք այսքանը, օգոստոսի 4-ին մենք արդեն երկրպագելու ենք մեր մարմնամարզիկներին, Արթուր Դավթյանն ու Վահագն Դավթյանը պայքարելու են Փարիզ 2024-ի մեդալի համար։ Հաղթանակ մերոնց, սպասեք մեզ։